Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է նոյեմբերի 8-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, ուշադիր եղեք սուր առարկաների նկատմամբ, կարող եք վնասվածքներ ստանալ և խուսափեք կոնֆլիկտային իրավիճակից։ Կարող են ձեր նյարդերը տեղի տալ և ուշադրություն դարձրեք ձեր երեխաներին և ծնողներին։ Բավականին բախտավոր եք սիրո մեջ։ Ձեր զուգընկերը պատրաստ է ձեզ համար անել ամեն ինչ։ Միայն մի կոտրեք նրանց սրտերը։ Պետք է ուշադրություն դարձնեք այն մարդկանց վրա, ովքեր ձեզանից կամ մեծ են, կամ փոքր։ Փոխեք ձեր տեսքը, թարմացրեք ձեր զգեստապահարանը։ Ձեր գործերը ֆինանսական դանդաղ են ընթանում, բայց վեր են բարձրանում։ Հարկավոր չէ շտապել։ Մեծ գումարներ, ներդրումներ այսօր մի կատարեք։ Ձեզ կարող են առաջարկել լրացուցիչ եկամուտ, համաձայնեք, եթե դրա մեջ մեծ ներդրումներ չեք անելու։ Եթե գնեք վիճակախաղի տոմս, կարող է հաղթեք։ Ձեզ համար այսօր ևս լավ է վարկ ստանալու համար։ Հարգելի ցուլեր, օրը հարմար չէ երկար ճամփորդությունների համար։ Հետաձգեք դրանք։ Զբաղվեք ձեր ինքնազարգացմամբ, նաև կրթությամբ։ Երեկոյան կարող եք հյուր ունենալ։ Գումարներ կստանաք տարբեր կողմերից։ Խուսափեք այսօր մուգ կապույտ երանգից և ձեզ համար բարենպաստ ժամը 16:30-ից մինչև 17:15 րոպեն է։ Եթե դուք միայնակ եք, ապա այսօր հնարավոր է ճակատագրական հանդիպում։ Փորձեք ավելի շատ լինել հանրային վայրերում։ Եթե ընտանիք ունեք, ապա հնարավոր է կոնֆլիկտ սիրելիի հետ։ Զրուցեք սրտանց և ամեն ինչ հարթեք։ Եվ ռոմանտիկ ընթրիկը ձեզ կպարգևի անմոռանալի գիշեր։ Ֆինանսական առումով ձեզ համար շատ հաջողակ օր է։ Հնարավոր է նաև աշխատավայրում առաջ խաղացում ստանաք։ Կարող եք ներդրումներ էլ կատարել այսօր, բայց միայն փոքր գումարներ։ Գնումներ մի կատարեք, եթե համոզված չեք, որ դրանք անհրաժեշտ են ձեզ։ Օրվա ընթացքում նաև հնարավոր են չնախատեսված ծախսեր։ Ձեր աշխատավայրում ձեր գործընկերը վերածվել է մրցակցի։ Թույլ մի տվեք, որ ինչ-որ մեկը ձեզ ահաբեկի, եթե կարծում եք, որ ձեզնից օգտվում են։ Հիանալի օր է վաճառելու այն մեքենան, որը դուք վաղուց էիք ցանկանում վաճառել։ Եվ ուշադրություն դարձրեք ձեր սննդակարգին։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար բարենպաստ օր է նոր գիտելիքների համար։ Լավ ժամանակ է սկսելու օտար լեզուներ սովորել, եթե իհարկե վաղուց է դա ցանկանում էիք անել։ Հնարավոր է առաջ խաղացում ձեր բիզնեսում։ Ոմանք կսկսեն նկարել կամ զբաղվել երաժշտությամբ։ Բարենպաստ ժամը դա 10-ից մինչև 11:00 է առավոտյան և գույնը շականակագույնը։ Շատ շուտով դուք նոր ծանոթություն կունենաք այնպիսի մարդու հետ, ով կյանքում ձեզ համար հենարան կդառնա։ Միայն խուսափեք խաբեբաներից։ Նրանց հեշտ է ճանաչել իրենց պահվածքով։ Ոմանք այսօր կարող է առիթ ունենան։ Մի վստահեք նաև ձեր ընկերներին և պարտք մի վերցրեք այսօր։ Վերցրեք նոր նախագիծ, դա լավ շահույթ կբերի։ Նաև կարող եք փոխել ձեր աշխատանքը։ Փորձեք խուսափել մտերիմների հետ անհարկի վեճերի մեջ մտնելուց։ Եթե ցանկանում եք խոշոր գնումներ կատարել, ապա այսօր դրա համար հարմար օր է։ Կարող եք գնել նաև մեքենա, նաև մոտոցիկլետ։ Հարգելի խեցգետիններ, այսօր նոր ծանոթություններ կարող եք ունենալ հեղինակավոր մարդկանց հետ։ Բաց մի թողեք սոցիալական միջոցառումներին մասնակցելու հնարավորությունը։ Եթե բիզնես ունեք, ապա այսօր հաջողություն է սպասվում ձեզ։ Ձեր բարենպաստ ժամերն են առավոտյան 9-ից մինչև 10:00, իսկ գույնը բաց վարդագույնը։ Ով ձեզ ուշադրության նշաններ է ցույց տալիս, դուք այլ աչքով եք նայում նրան։ Դա կարող է լինել ընկեր կամ ծանոթ, որը հետո կարող է մեծ սիրավեպ դառնալ և երկար տարիներ երջանիկ կլինեք։ Այսօր կարող է չնչին ֆինանսական կորուստներ ունենաք և կարող է վիճեք մտերիմ մարդու հետ։ Փորձեք ամեն ինչ անել վեճը կանգնացնելու համար։ Եղեք դիվանագետ ձեր մրցակիցների հետ։ Փորձեք խուսափել մեծ ներդրումներ կատարելուց։ Եվ փորձեք ոչ ոքին, ոչինչ չասել ձեր ֆինանսական գործերի մասին։ Հարգելի առյուծներ, օրը բարենպաստ է սպորտի և ժամանցի համար։ Կարող եք գնալ վազքի, նաև լողալ։ Ովքեր որ ունեն քրոնիկական հիվանդություններ, ապա ուշադրություն դարձրեք դրանց։ Եթե աշխատավայրում խառնաշփոթ կլինի, դուք մի խառնվեք։
ոմանք կմասնակցեն առիթի, նաև սոցիալական առիթի։ Ձեր հաջողակ ժամը 19:00-ից մինչև 20:00 է եւ նաեւ գույնը վառ կանաչը։ Ոմանք շուտով նոր ծանոթություններ կունենան։ Դա ճակատագրական է, բաց մի թողեք ձեր ճակատագիրը։ Ոմանք նաև կարող են ծանոթանալ իրենց աշխատանքի վայրում, գրասենյակում նույնպես։ Եթե ֆինանսական գործերից գլուխ չեք հանում, ապա ազդեցիկ մարդիկ ձեզ այսօր խորհուրդ կտան։ Բայց դուք ոչ ոքի միասեք դրանում։ Թե ինչ եք դուք անում։ Կարող են ձեզ վնասել ձեր թշնամիները։ Ոմանք հնարավոր է ինչ-որ մեկի հետ անլուրջ վեճի մեջ բռնվեք։ Հնարավոր են նաև այսօր մի փոքր ստամոքսի ցավեր ունենաք։ Հարգելի կույսեր, ոմանք նոր և օգտակար ծանոթություններ կունենան։ Հնարավոր են կարիերայի աճ և եկամուտների ավելացում։ Եվ հնարավոր է նոր եկամտի աղբյուրներ ի հայտ գան։ Ձեր բարենպաստ ժամը 12:30-ից մինչև 14:00 է, իսկ գույնը կրեմագույնը։ Սիրային հարցերում գնահատեք այն, ինչ ունեք։ Ձեր պահանջկոտության պատճառով հնարավոր է, որ ձեր ընտանեկան երջանկությունը վտանգված լինի այսօր։ Ոմանք կարող են հանդիպել իրենց վաղեմի զուգընկերոջը և կարող է սկսել նոր սիրավեպ։ Ֆինանսական առումով դուք կարող եք շատ շահավետ առաջարկ ստանալ։ Ոմանք նաև վեճի մեջ կարող են ընկնել բարձր հեղինակություն ունեցող մարդու հետ։ Դա կարող է վնասել ձեր կարիերային։ Այսօր նաև բարի հաջող ժամանակ չէ ներդրումներ կատարել նոր ավտոմեքենայի մեջ։ Եթե ի վերջո գնաք, պետք է հասկանաք, որ այդ մեքենան կարող է ձեզ անախորժություններ և լարվածություններ առաջացնել։ Հարգելի կշերկներ, այսօր հանգստացեք և ֆիզիկապես և մտավոր։ Այցելեք թանգարան, գնացեք թատրոն, արեք այն, ինչը որ կբարձրացնի ձեր տրամադրությունը և կվերականգնի ձեր ուժը։ Ոմանք սիրային ժամադրություն է սպասվում։ Ոմանք այսօր կարող են նոր ծանոթություն հաստատել, ընտանիք կազմելու նպատակով։ Ոմանք էլ նաև հնարավոր է տեղափոխվեն այլ քաղաք։ Անսպասելի շատ լավ նորություններ կստանաք։ Եվ հնարավոր է դա լինի աշխատանքի վայրից։ Զգուշ եղեք ձեր գումարներից, որովհետև կարող եք կորցնել։ Եթե տանը մեծ գումար ունեք, ապա տարեք բանկ։ Բացի դա էլ կարող են ձեզ խաբել, որպեսզի գումարներ դնեք։ Հարգելի կարիչներ, բարենպաստ օր է և հաջողակ օր է բոլոր առումներով։ Բախտը ձեզ հետ կլինի ամբողջ օրվա ընթացքում։ Կարող եք նաև ռիսկի դիմել։ Ազդեցիկ մարդկանց հետ հանդիպելը հետագայում կփոխի ձեր կյանքը։ Եվ հետևեք ձեր առողջությանը։ Եվ ինքնաբուժությամբ մի զբաղվեք։ Ոմանք կարող են հանդիպել իրենց հին ընկերների հետ, նաև հանկարծակի հանդիպեք սոցցանցերում։ Ձեր բարենպաստ ժամը 17:30-ից մինչև 18:30։ Եթե ոմանց կյանքում վաղուց ռոմանտիկ հարաբերություններ չեն եղել, նրանք շատ շուտով կհայտնվեն։ Թարմացրեք նաև ձեր զգեստապահարանը։ Աշխատավայրում բավականին շատ ծանրաբեռնված կլինեք, աշխատանքը շատ կլինի։ Ժամանակն է, որպեսզի ավարտեք ձեր սկսած ցանկացած գործ։ Նա ձեզանից բավականին շատ ժամանակ կխլի, բայց նաև բավականին շատ եկամուտներ կունենաք։ Մի տրվեք խաբեությանը, կարող է գումարի կորուստ ունենաք։ Զգուշ եղեք նաև կարևոր փաստաթղթեր ստորագրելիս։ Ուշադիր կարդացեք յուրաքանչյուր տառ։ Ձեր ֆինանսական վիճակը այսօր կայուն է։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն կարող է զգաք, որ ախորժակ չունեք ոչինչ ուտելու համար։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ շատ լավ օր է սպասվում։ Եթե փորձեք ռիսկի դիմել, հնարավոր է որովիցե գումարներ կորցնեք, բայց կունենաք մեծ հաջողություն։ Բարձր և դրական տրամադրություն կունենաք։ Ոմանք լավ նորություններ կստանան կապված ձեր մասնագիտության կամ կարիերայի հետ։ Ոմանք նաև պարգև կստանան։ Այսօր զերծ մնացեք մոխրագույն երանգից։ Մի կրեք այդ երանգը։ Ոմանք այսօր կարող են զանգ ստանալ իրենց հին ծանոթից, հին զուգընկերոջից։ Համաձայնեք հանդիպմանը, եթե կկանչի հանդիպման։ Հնարավոր է ռոմանտիկ ժամադրություն և արդեն շարունակական սիրավեպ։ Եթե դուք պատրաստ չեք դեռ սիրավեպ սկսելու, ապա գոնե այդ մարդուն մի հեռացրեք ձեզանից։ Նա բավականին հավատարիմ է և կարող է սպասել, պատրաստ է սպասել։ Հաճախ չեք հանդիպում նման մարդկանց, ովքեր հոգ են տանում ձեր մասին։ Ոմանք բոլորի ուշադրության կենտրոնում կլինեն իրենց գեղեցկությամբ։ Հիանալի օր է ձեր տաղանդները ցույց տալու համար։ Եթե տուն եք գնում կամ վարձակալությամբ եք վերցնում, ապա շատ ուշադիր կարդացեք պայմանագիրը և այլ փաստաթղթեր, որոնք որ պետք է ստորագրեք։ Հարգելի այցեղջուրներ,
Այսօր շատ խնդիրներից կարելի է խուսափել, եթե առաջ չընկնեք։ Ցույց տվեք ձեր նրբությունն ու նրբանկատությունը, նաև եղեք դիվանագետ։ Երբեմն ավելի օգտակար է լռել ու համաձայնվել, քան ապացուցել, որ դու ճիշտ ես։ Ոմանք բավականին դրամական շահույթ կունենան։ Այսօր ժամը 11-ից մինչև 12:00 խուսափեք որևիցե կարևոր բան անելուց։ Մնացած ժամերը բարենպաստ են։ Եվ բարենպաստ գույնը մանուշակագույնն է։ Ձեր ընտանեկան կյանքը խաղաղ կլինի։ Ոմանք երեկոյան ռոմանտիկ ժամադրություն կունենան, որը կարող է փոխել ձեր ողջ կյանքը։ Ուշադրություն դարձրեք ձեր սիրելիներին։ Ձեր խորհուրդները կօգնեն նրանց կյանքի դժվարին վիճակում։ Եվ միշտ ապեք բացել ձեր սիրտը նոր ծանոթությունների համար։ Ոմանք կարող է սիրո խոստովանություն լսեն նաև ստանան որևիցե նամակի տեսքով։ Աշխատանքում ամեն ինչ կայուն է, սահուն ընթացք ունի։ Օրը նաև նվիրեք ձեր ֆինանսական կրթությանը, նաև հոգևոր զարգացմանը։ Փորձեք վերանայել անցյալի փորձը։ Հստակորեն սկսեք նոր գործեր։ Հավատացեք ինքներդ ձեզ և ձեր ուժերին։ Կկարողանաք նաև լուծել ձեր վաղեմի որոշ խնդիրներ։ Եթե նախկինում ներդրումներ էիք կատարել, ապա հիմա դրա արդյունքները կտեսնեք։ Հարգելի ջրհոսներ, այսօր արտասովոր օր է։ Ցանկացած առաջադրանք կատարելիս պետք է զգուշ լինել։ Հարկավոր չէ չմտածված խոստումներ տալ, նաև խոշոր գնումներ կատարել։ Եվ ձեր ունեցվածքի հանդեպ ուշադիր եղեք։ Ոմանք կարող են ուրախալի լուրեր ստանան իրենց սիրելիներից, նաև անակնկալներ։ Ձեր բարենպաստ ժամը առավոտյան 10-ից մինչև 11:30-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Ոմանք նոր ծանոթություն կունենան։ Սկզբում կարող եք տատանվել, հետո արդեն սուրճի սեղանի շուրջ զրուցեք։ Ոմանք կընկնեն հիշողությունների գիրկը, կհիշեն կորցրած սիրո մասին։ Նաև ոմանք կարող են արտասվել։ Եթե ձեր ընտանեկան կյանքում ամեն ինչ լավ է, աշխատեք չմտածված խոսքով չքանդել այն, ինչ ստեղծել էիք տարիներ շարունակ։ Ոմանք այսօր կարող է պաշտոններ զբաղեցնեն, ովքեր որ աշխատում են պետական հիմնարկությունում, նաև որևիցե ծառայության գործում։ Ձեր աշխատանքի արդյունքում դուք կստանաք պտուղներ, որոնց մասին երբեք չեք էլ մտածել, նաև երազել։ Հարմար օր է այգում աշխատելու, անտառում զբոսնելու, նաև ձկնորսության և որսի համար։ Հնարավոր է հանդիպեք հեղինակավոր մարդկանց։ Մաքրության օր հայտարարեք այսօր, մաքրեք տունը, ավտոտնակը։ Եթե ինչ-որ ծրագրեր ունեիք, ապա այսօր կարող եք դրանք իրականացնել։ Ուշադրություն դարձրեք ձեր ականջներին։ Հնարավոր է թեթև ցավ, նաև ինչ-որ վարակ։ Հարգելի ձկներ, ձեր օրը լի կլինի անակնկալներով, նրանք կարող են լինել հաճելի կամ նաև ոչ հաճելի։ Դուք շատ ժամանակ կլանված եք ձեր սեփական եսով և ուշադրություն չեք դարձնում ձեր շրջապատող մարդկանց։ Դուք պետք է հասկանաք, որ ձեր շահերը սերտորեն կապված են ուրիշների շահերի հետ։ Եվ փորձեք այսօր ոչ ոքին չվիրավորել։ Եթե խնդիրներ ունեիք ինչ-որ մարդկանց հետ կամ նաև ձեր զուգընկերոջ հետ, ապա կարող են դրանք վերականգնվել։ Եվ պետք է պատրաստ լինեք փոխզիջումների գնալ։ Ձեր հաջողակ ժամը 15:00-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը դեղինը։ Սիրային հարցերում ձեզանից է կախված ձեր ընտանեկան կյանքը հաջող կլինի թե ոչ։ Եթե ամեն մանրուքում սխալ եք գտնում, առանց պատճառի խանդում եք ու անսպասելի սկանդալներ եք ստեղծում, ապա շուտով ընտանեկան երջանկությունից ոչինչ չի մնա։ Փորձեք ավելի շատ վստահել ձեր զուգընկերոջը։ Աշխատանքի առումով ոմանք կարող են հետաքրքիր առաջարկ ստանալ։ Շարժվեք ձեր ինտուիցիայով։ Եթե ցանկանում եք անցնել պետական ծառայության, ապա այսօր կարող են ձեզ նաև պաշտոն տալ։ Հարմար օր է նաև պետական աշխատանքից մասնավորի անցնելու համար։ Ոմանք այսօր որևիցե պարտքեր կարող են մարել, որոնք որ նախկինում կային։ Այսքանը առաջին հատվածի համար, իսկ հիմա նրանց համար, ովքեր որ ծնվել են այսօրը, նոյեմբերի 8-ին կամ դեռ կծնվեն։ Ձեր թալիսմանը բերիլն է, դա կապույտ, բաց կապույտ քար է։ Նոյեմբերի 8-ը դա դեռևս կարիչ նշանն է և տարը ջուր։ Ուժեղ կողմերը տոկուն են, վճռական, խելացի և գրավիչ։ Թույլ կողմերը փոփոխական տրամադրություն ունեն, կարեկցանքի բացակայություն ունեն, դաժանեն և անհանդուրժող։ Կանայք ավելի շատ անհանդուրժող են, գրավիչ են, նաև էմոցիոնալ
եւ սովորություն ունեն մարդկանց մանիպուլյացիայի ենթարկել։ Իսկ տղամարդիկ ավելի շատ վճռական են, ինչպես կարծես թե ամսի 7-ի ծնվածները։ Այսօրվա ծնվածները սիրում են սովորել եւ նոր բաներ փորձել։ Նրանք հանգիստ չեն նստում, այլ անընդհատ շարժման մեջ են, սիրում են ճանապարհել, ճանաչել նոր երկրներ, նաև քաղաքներ։ Սովորաբար նոյեմբերի 8-ին ծնված կանայք, ինչպես որ արդեն ասացի, մանիպուլյատորներ են։ Նրանք համտորեն խաղում են մարդկանց զգացմունքների վրա, իրենց արդյունքների հասնելու համար։ Իսկ տղամարդիկ վաղ մանկությունից դառնում են քաջ ջենթլմեններ։ Նրանք շատ ռոմանտիկ են, զգայական եւ խորհրդավոր։ Նոյեմբերի 8-ին ծնված կարիճները լավ հեռանկար ունեն խոյերի, կույսերի, այծեղջյուրների եւ ձկների հետ ամուր միություն ստեղծելու համար։ Իսկ կշարքների եւ ջրհոսների հետ այդքան էլ հավանականությունը մեծ չէ։ Կանայք ձանձրանում են հարթ, կայուն հարաբերություններում։ Նրանք ցանկանում են, որ իրենց շուրջը կրքերը եռան, սիրում են խանդի տեսարաններ ստեղծել եւ շատ բուրն են արձագանքում։ Իսկ տղամարդիկ կարող են լինել շատ բռնակալ եւ չեն հանդուրժի մերժումը։ Նրանք ամեն գնով հասնում են իրենց նպատակին։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաջողակ օրեմ մաղթում։